Մինչ այս պահը ոլորտը մեղմ ասած կանոնակարգված չէ եւ մենք վերցրել ենք այդ պատասխանատվությունը եւ ուզում ենք բարեկարգել, բարելավել եւ ստեղծել հավասար պայմաններ բոլորի համար։ Ինչա սա այսքան անհրաժեշտ, որովհետեւ ուղակի անզեն աչքով էլ ես որպես սովորական քաղաքացի ուղակի կարող եմ տեսնել երկու հարկանի ոչ այնքան լավ, չգիտեմ, հյուրանոց կամ մոթել, որի վրա 5 աստղացրած եւ ինքը իրեն դիրքավորում է որպես 5 աստղանի հյուրանոց։ Կարող ենք տեսնել հյուրատնային ընկերություններ կամ զբոսավարներ, գիդեր, ուղեկցորդներ, որոնք չունեն բավարար գիտելիքներ, բայց իրականացնում են այդ գործունեությունը։ Դրա համար զբոսաշրջային կոմիտեն զբոսաշրջության մասին օրենքի 7-րդ հոդվածից ելնելով նախաձեռնել է էլեկտրոնային գրանցամատյանի ստեղծումը եւ ներդրումը եւ գործարկումը Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Սա մի կայք է, որտեղ հավաքված կլինեն բոլոր հյուրանոցները, բոլոր հյուրատները, բոլոր զբոսաշրջային ծառայություններ մատուցող օպերատորները, նաեւ գործակալները։ Ներկայացված կլինեն այն բոլոր տրանսպորտային միջոցները, մասնավորապես ավտոբուսները, որոնք պետք է շահագործվեն զբոսաշրջային ծառայություններ մատուցելու ընթացքում։ Հասկանում եմ, որ զբոսաշրջության կոմիտեի առջև դրված են ահռելի մեծ մարտահրավերներ, թվայնացնել այն, ինչ մինչև հիմա կարելի ասել միայն թղթի վրա է։ Եթե մենք նայում ենք պետական վիճակագրությունը, վստահաբար այն չի արտացոլում ռեալ իրական պատկերը, ինչ որ կա այսօր շուկայում։ Դրա համար այս բարեփոխումները ենթադրում եմ հեշտ չեն լինելու, որովհետև ոչ բոլորն են ուզում լինել հաշվառված, ոչ բոլորն են ուզում, որ իրենց վերահսկեն։ Սակայն եթե մենք ուզում ենք, որպեսի շուկան բարելավենք, որպեսի մեր սպառողին, նախ հայ սպառողին, հետո արդեն արտասահմանցի զբոսաշրջիկին տանք մատչելի, որակյալ եւ վերահսկվող ծառայություններ, մենք պետք է գնանք դրան, պետք է մեր տնտեսվարողներին մոտիվացնենք, շահագրգռենք, բացատրենք, խնդրենք, հետո պահանջենք, միգուցե տուգանենք, որպեսզի իրենք օրենքի շրջանակներում գործեն։ Օրինակ, օրենքում սահմանված է, որ զբոսատնային ընկերությունը իրավունք չունի կեղծ լուրեր հրապարակի, կեղծ նկարներ հրապարակի իրեջում, գնի մասին ոչ ճիշտ տեղեկատվություն հրապարակի եւ այլն։ Այսինքն, մենք բերում ենք տնտեսվարողներին մի դաշտ, որտեղ նրանք պարտավոր կլինեն ազնիվ լինել այդ ծառայությունները ստացող անձանց հետ եւ արդեն ելնելով դրանից էլ ձևավորել ճիշտ գնային քաղաքականություն, վարել ճիշտ մարքեթինգ իրենց product-ների համար։ Սա կարծում եմ կթեթևացնի եւ կհեշտացնի եւ ներքին զբոսաշրջությունը։ Մենք ունենանք ռեալ պատկեր, թե իրականում ինչ ծառայություններ եւ ինչ գնային առաջարկ են տալիս մեր հյուրանոցները եւ հյուրատները, եւ նաեւ կբարելավի մեր վիճակը միջազգային հանրության առաջ, միջազգային զբոսաշրջիկների մոտ։ Աշխատանքները շատ են, բայց մենք չենք վախենում, վստահ եմ, որ թվայնացում այլ ընտրանք չունի բոլոր ոլորտներում, եւ զբոսաշրջությունը նույնպես այդ ոլորտների մեջ է, որտեղ թվային տեխնոլոգիաները գալիս են փոխարինելու ավանդական հյուրատնային մատյաններին։